3 եւ 6 ամիս տևողությամբ դասընթացներ, որոնք իրականացնում է Գյումրու մեդիա հաղորդավարական ստուդիան։ Ոլորտի լավագույն մասնագետների կողմից իրականացվող դասընթացների միջոցով ստուդիայի սաները ծանոթանում են լրագրողական եւ հաղորդավարական հմտություններին, բացահայտում ոլորտում առկա գաղտնիքները։ Մեդիա հաղորդավարական ստուդիան, այսպես ասած, միջոց է կրթվելու, դաստիարակվելու եւ որակյալ կրթություն ստանալու համար։ Անչափ շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, տնօրինության ողջ անձնակազմին։ Ես չեմ համեմատի այս ստուդիան ոչ մի բարձրագույն հաստատության հետ, քանի որ մեդիա լրագրողական ստուդիան տալիս է այն ամենը, ինչ որ առավել եւ տեսնելով ներսից հեռուստաընկերության ներսում այն ամեն ինչ կատարվում է տեսնել այդ աչքերով, ուղղակի անհնար է բացատրել։ Դուք իսկապես մեծ աշխատանք եք կատարում, աշխատանք, որը չենք կարող գտնել ոչ մի տեղում։ Կարելի ասել, այս ամենը, ինչ կատարվում է հիմա մեր շուրջը, սա այն ամենագեղեցիկ երազներից մեկն է, որ մենք երբևիցե կարող ենք տեսնել։ Ստար մեդիան մեզ ընձեռնեց մեծ հնարավորություն կասենք մեր երազանքներին, ու երևի թե մի թուր էր, որը հաստատ կօգնի մեզ բոլորից հասնելին այն կետին, որին մենք երազել ենք։ Սաների անկեղծ խոսքերից հետո դասավանդողներն էլ են փորձում անկեղծանալ։ Տեսական եւ գործնական պարապմունքների ընթացքում դրսեւորած խստապահանջությունը բխել է հենց իրենց շահերից։ 3 ամսյա դասընթացները արդեն ավարտված են, բնականաբար այդ ընթացքում նրանք հասցրել են կուտակել որոշակի գիտելիքներ, փորձ, որովհետեւ մենք բացի տեսական պարապմունքներից ունեցել ենք նաեւ պրակտիկ գործնական պարապմունքներ, եւ արդյունքում մեր սաները ունեն որոշակի գիտելիքներ եւ ժամանակներ այդ գիտելիքները վերածելու հաղորդման, վերածելու մի երևույթի, որը արդեն կարելի կլիներ գնահատել։ Հիմնական նպատակը մերժել բոլոր այն բարագործածական սխալները եւ ընդունված ոչ ճիշտ գործածությունները, որոնք հաճախ լսում ենք եթերից եւ ընդհանրապես լրատվածում արկա են։ Փորձում եմ հնարավորինս ունեցած այս բանասիրական գիտելիքները փոխանցել այս երեխաներին, որպեսզի կարողանանք միասին ստեղծել լրագրողական բոլորովին այլ միջավայր։ Հայերենի անաղարտության պահպանում հրատապություն, անաչառություն եւ բնականաբար ռադիոընկնդրի եւ հեռուստադիտողի կողմից վստահություն։ Սրանք այն կարևորագույն սկզբունքներն են, որոնց արդեն տիրապետում են մեդիա հաղորդավարական ստուդիայի սաները։ Հենց նույն չափորոշիչներով էլ սաները պատրաստել էին իրենց առաջին մեդիա միքս ռադիոհաղորդումները։ Ձեզ հետ կայանեն էր, իսկ մենք դեռ կհանդիպենք։ Տեսություն։ Մեդիա միքս ռադիոհաղորդման շնորհանդեսից հետո գրաքննադատության հերթն էլ հասավ։ Մասնագետները համակարծիք էին, ռադիոհաղորդումները ստացված էին, տեղ գտած բաց թողումներն ու փոքրիկ թերություններն էլ շտկելի։ Ճիշտ է, որոշակի փոքրիկ թերություններ կան, բայց եթե հաշվենք, որ նրանք մեզ մոտուցանել են ընդամենը 3 ամիս, ապա կարծում եմ այս պայդրությամբ արդյունքը գոնե ինձ համար բավարարող է։ Վստահ եմ, որ հետագա ամիսների ընթացքում այն բացթողումները, որոնք այսօր առկա են, կարողանան շտկվել եւ 6-ամսյա դասընթացն ավարտողների համար արդեն կբացվեն նոր հորիզոններ հեռուստատեսության եւ ռադիոյի ասպարեզում։ Նշենք, որ դասընթացների վերջում մասնակիցներին կտրվեն համապատասխան վկայականներ։ Ալա Բաղդասարյան, Խանհովանիսյան, այսօր։